Paris'te Sireli Marianna Sarkisyan. Et Hakan Şunar Borank derden kıvımcız. Hosker çen kıvımcız hamar vur. Nor hosker klinicez hamar vur ben kasınk. Luk sovurakad mart çek. Luk hatu koştuvac, asu kovmit mart çek. Dra hamar Ծերանունը պիտի ոսկե տառերով պատմության է, ջերում միշտ գրվի, առանց դրած չի լինի, ձեզանեց շատ ունեցողներ կան, բայց ոչ մեկը չի կանանում մի հատ աղկադի, մի հատ թոշակարույի օգնություն ցույց տա, իսկ ձեզանեց շատ շնորհակալ ենք, շնորհակալ ենք նաև այն մարդկանցից, ովքեր որ չարչարվում, ամեն ինչ անում են մեզ համար, շնորհակալություն։